պատրաստվում եք մեկնել հանգստի։ Պատրաստվում դեռևս չի ստացվում, բայց բարեբախտաբար վիզաս ձեռք բերեցի ու շուտով կսկսեմ պլանավորել։ Որտեղ եք մեկնելու։ Ամենաառաջինը Գերմանիա, որտեղ շատ-շատ եմ կարոտել։ Ինչն է ամենաշատը կարևորում հանգստի մեջ։ Միջավայրի փոփոխությունը, օրինակ ես չեմ սիրում հանգստանալու համար գնալ Վրաստան, որտեղ ինձ համար sense վիզուալ առումով շատ բան չի փոխվում։ Այսինքն ինձ այդ կտրուկ կոնտրաստային փոփոխությունը պետքա, որովհետև կարողանամ լիցքաթափվեմ ու նոր դրական էներգիա վերադառնամ։ Իսկ ինչ որ պատմություններ ունեք հանգստից, այ ամենավառ հիշողությունը որն է, որ ունեցել եք հանգստի ժամանակ։ Կարծում եմ Փարիզի trip-ն է շատ լավ տպավորվել ինձ մոտ, որովհետև անչափ սիրել եմ ու sense նենց կախարդական աուրա կար, որ ամեն վարկյան մտածում եի, ասում եի հենց սիրահարվում եմ,այստեղ եմ գալու, որովհետև շատ sense սիրահար զույգի ատմոսֆերա կար, հրաշք էր ուղղակի հեքիաթայիներ։ Բայց եք սիրահարվել։ Էդ մի բանը իմ ձեռքը չի հրաշչոն։ Ավելի շատ passive hangist եք նախընտրում թե active։ Այս պահի դրությամբ երևի թե մի 80% պասիվ, 20% ակտիվ, որտեղ ամբողջովին սենց երուզերի մեջ է, որ շատ անկեղծ ասեմ, ինչ որ սենց պատմամշակութային շենք տեսնել կամ գնում ասեմ, վայս փողոցը էս է այնա, այդքան ինձ այդ դրական էներգիան չի տալիս, ինչքան այն որ սենց չգիտեմ, սիրուն միջավայրը, հանգստանալը, չգիտեմ, այդ ավելի շատ ինձ դրական լիցքերա տալիս, թեկուզ ծովափը եւ այլն, քան սենց ինչ որ այդ երուզերի մեջ հասցնեմ վայս թանգարանել, մտնեմ վայս շենք նել տեսնեմ, այդ ավելի շատ ինձ կհոգնածնի հիմա։ Ում հետ եք սիրում հանգստանալ, ում հետ եք ավելի շատ նախընտրում։ Ամենահավեսը ինձ համար անցնում է, երբ որ մտերիմ ընկերուհուս հետ եմ գնում, քանի որ ոնց որ ես սիրում եմ հանգստի ժամանակ ինչ որ սիրուն տեղեր, sense բացահայտել, սիրուն նկարներ անել եւ այլն, ու կոնկրետ ոնց որ պետքա քո խելքի մարդ լինի, որ քո հետ այդ ամեն ինչը sense հավեսով կազմակերպի։ Իսկ կա երկիր, որ անպայման ուզում եք այցելել։ Հա, Իտալիայում ուզում շատ, որ դեռևս չեմ հաջողացրել։